Ելենա Արշակյանի «Հարսնաձորի լեգենդը» հեռուստասերիալի նկարահանումները շարունակվում են, ամենաթեժ ու հետաքրքիր սերիաներն են դեռ առջևում, ինչպես երևում է, Սաքոն չի նահանջում ու որոշել է վերջնականապես խորտակել Նարեի կյանքը։ Բոլորն էլ հասկանում են, որ ոչինչ ու ոչ մեկ չի կարող խանգարել Սաքոյի պլանները, քանի որ նա ամեն կերպ հայտնվել է Արմոյի ձեռքում։ Քաջիկի խոստովանությունը վերջին հարվածն էր, և Սաքոն այլևս ճար չունի, եթե չհամաձայնվի Արմոյին ու Նարեին ամուսնացնել, ապա շատ շուտով բոլորը կիմանան այն հանցագործության մասին, որ նա արել է տարիներ առաջ։ Սաքոն որոշել է Նարեին ամուսնացնելով փակել բոլորի բերաները, բայց արդյոք կփակի և գաղտնիքը, ինչպես բոլորն էլ գիտեն, երկար թաքցնել հնարավոր չէ, և օրերից մի օր ջրի երես է դուրս գալու, ինչպես իմացավ Արմոն, այնպես էլ իմանալու են մյուս բոլորը, քանի որ քաջիկը դեռ խմելու է ու բացահայտելու է այդ գաղտնիքը։ Բայց մինչ այդ Սաքոն իսկական դժոխքի է վերածելու Նարեի կյանքը։ Նա ստիպելու է, որ ամուսնանա Արմոյին, չնայած շատ լավ հասկանում է, որ Արմոն դստերը տանջում է, ավելին, Նարեն ոչ միայն չի սիրում Արմոյին, այլ ատում է նրան։ Վերջին դրվագներում էլ պարզ դարձավ, որ նա ոչ միայն բառերով է վիրավորում Նարեին, այլ ձեռքերով։ Սրճարանում, երբ Նարեն, Սոնան ու Լիլիթը սրճում էին, նա ուղղակի քաշքշում էր ու Նարեի թևին հայտնվեցին կապտուկներ։ Բայց Սաքոն անդրդվելի է, չնայած Վռամի համար պարզ է, որ Նարեն ու Արմոն միասին լինել չեն կարող, բայց Սաքոյին որևէ կերպ խանգարել հնարավոր չէ։ Անիկն էլ տանը կարծեք թե ոչ թե կին է, այլ աղախին։ Հակառակը, նա թելում է Սաքոյի թելը և չի պաշտպանում դստերը, ավելին, դեռ փսփսում է ամուսնու ականջին ու, բնականաբար, Սաքոյին ավելի լարում դստեր դեմ ու անում ամեն ինչ, որպեսզի Վռամը չկարողանա պաշտպանել քրոջը։ Սոնան էլ արդեն վախ ունի հոր համար, քանի որ հասկանում է, որ հայրը ձեռքերը ծալած չի նստելու, և նա մտմտում է, թե ինչպես կարող է հարցերը լուծել այն մարդկանց, ովքեր սպանել են իր ընտանիքի անդամներին՝ կնոջը և երկու որդիներին։ Նա սպասում էր, որպեսզի Հայկը բանտից դուրս գա ու Սոնան մենակ չմնա, բայց հիմա, երբ Հայկը արդեն բանտից դուրս է եկել, նրան ոչ ոք ու ոչինչ չի կարող խանգարել, որպեսզի իր պլաններն իրագործի, չէ՞ որ նա տղամարդ է, իսկ նրա ընտանիքի 3 անդամների այն աշխարհ են ուղարկել առանց որևէ պատճառի։ Այստեղ պատմությունը լրիվ այլ շրջադարձ է ստանալու, երբ պարզվի, որ ընտանիքի անդամներին սպանողները ուղղակիորեն կապ ունեն Սաքոյի ու նրա գործերի հետ։ Այս ամենը, բնականաբար, բերելու է էլ ավելի մեծ թշնամության, քան անցյալում էր։ Ինչևէ, շատ շուտով Հայկի եղբայրը Միքոն է հայտնվելու ու նոր ու հետաքրքիր ինտրիգային պահեր է միասին բերելու։ Բայց Միքոն միայնակ չի գալու։ Թե ովքեր են գալու նրա հետ և ինչ նոր կերպարներ են լինելու հեռուստասերիալում, կիմանաք շատ շուտով, իսկ մինչ կբացահայտվեն այս և այլ շատ հետաքրքիր գաղտնիքներ, միացեք մեր ալիքին և տեսանյութի մեկնաբանություններ բաժնում անպայման գրեք, թե «Հարսնաձորի լեգենդը» հեռուստասերիալում որ դերասանին կամ դերասանուհուն եք ամենաշատը հավանում և որ կերպարն եք ցանկանում, որպեսզի հեռուստասերիալի մինչև ավարտը մնա։ Գրեք նաև կցանկանայիք, որ Հայկն ու Նարեն միասին լինեն հեռուստասերիալի ավարտին։ Չնայած հեռուստադիտողների մեծ մասի կարծիքով Նարեն իրավունք չունի սիրել Հայկին, քանի որ ամեն դեպքում Հայկը սպանել է Նարեի եղբորը։ Իհարկե, կասկածներ կան, որ Հայկը բնավ էլ կապ չունի Կարոյի մահվան հետ։ Հեռուստադիտողների մեծ մասը կասկածում են, որ Կարոյին սպանել է հենց Արմոն, և այդ մասին կհայտնվի քիչ ավելի ուշ, քանի որ Նարեն պետք է սիրի Հայկին, իսկ հակառակ դեպքում դա կլինի ոչ ճիշտ՝ սիրել մի մարդու, ով կապ ունի եղբոր մահվան մեջ։ Ինչևէ, ամենահետաքրքիրն է դեռ առջևում, թե ինչ է սպասվելու Վռամի հետ, եթե նա պարզի, որ Սաքոն սպանել է Հայկի հորը, ու դեռ ոչ ոք այդ մասին չգիտի։ Եվ վերջապես, ինչու Արմոն գողացավ Սաքոյի դարակիչ ժամացույցը, որը պատկանում էր Հայկի հորը, և ինչպես է այն օգտագործելու Սաքոյի ու նրա ընտանիքի դեմ։
Այս եւ այլ շատ հարցեր կպարզենք շատ շուտով, այնպես որ բաց մի թող քո հնարավորությունը առաջինը տեղեկացված լինելու, միացիր մեր ալիքին, տեսանյութի մեկնաբանություններ բաժնում, գրիր քո կարծիքն ու քննարկիր ընկերներիդ հետ։